Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ Համայն Հայության մայրաքաղաք Երևանից։ Այսօր սեպտեմբերի 28-ն է 2025 թվական։ Կխոսենք աշխարհաքաղաքական, տարածաշրջանային, ներպետական, ուշագրավ թեմաներից, որոնք կներկայացնեմ իմ մեկնաբանությամբ։ Սկսենք Նիկոլ Փաշինյանի ՄԱԿ-ի ամբիոնից ելույթից, ավելի ճիշտ նախընտրական ելույթից, ինչը հստակեցրեց, ինչը լղոզեց, բացի այդ շատ լուրջ հարցեր էին քննարկում այնտեղ ու պարտադիր չէ, որ ՄԱԿ-ին վերաբերվող լինեին, ՄԱԿ-ի հանդիպման առիթով նոր իրավիճակ է աշխարհում եւ դրան նույնպես կանդրադառնանք։ Հիմա կետ առ կետ նշենք Նիկոլ Փաշինյանի ասածների մեջ ինչն էր ուշագրավ։ Կառավարությունը հրապարակել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը ՄԱԿ-ի ամբիոնից։ Տրիպ ուղի, այսինքն Տրամպի ուղիի մասին խոսքը հապավում է ենթակառուցվածքային նախագիծը գործելու է Հայաստանի Հանրապետության տարածքով Միացյալ Նահանգներ Հայաստան երկկողմ ձևաչափով համաձայնեցված բիզնես մոդելով, բաղկացած լինելով մի քանի տասնյակ կիլոմետր տարբեր ենթակառուցվածքներից։ Տրամպի ուղին թե տարածաշրջանային, թե գլոբալ նշանակություն եւ ազդեցություն է ունենալու։ Իդեպ հաստատված խաղաղության նկատմամբ խնամքի հոգատարության համատեքստում շատ կարևոր է խաղաղամետ, լեգիտիմ եւ համաձայնեցված խոսույթի կիրառումը, նաեւ այս նախագծի մասին։ Ադրբեջանի նախագահը, ում հետ ընդունել ենք Վաշինգտոնի հռչակագիրը, դրանից հետո մի քանի անգամ, այդ թվում այս ամբիոնից օգտագործել է այսպես կոչված Զանգեզուրի միջանցք արտահայտությունը։ Նման արտահայտություն Վաշինգտոնում համաձայնեցրած փաստաթղթերում չկա։ Հայաստան-Ադրբեջան բանակցություններում կամ փաստաթղթերում երբեք չի եղել։ Կարծում եմ իմաստ ունի, որ ադրբեջանցի գործընկերս պարզաբանի, թե ինչ նկատի ունի այդ արտահայտությունը օգտագործելով, որովհետև հայաստանյան իրականության մեջ դա ընկալվում է որպես տարածքային պահանջ Հայաստանից եւ կոնֆլիկտային խոսույթի հետ է ասոցացվում։ Հիմա հարց. այս ամեն ինչը, որ ասում էր Ալիևը, մենք պարբերաբար անդրադարձել ենք, որ տարբեր տարամաչափի պաշտոնյաներ ընդգծված ձևով նշում են դա Զանգեզուրի միջանցք։ Իսկ եթե ասում են Զանգեզուրի միջանցք, իրանք անթաքույց հավակնություններ ունեն, որ նույնիսկ եթե դա լինի Տրամպի ուղի, այդ Տրամպի ուղին պետքա լինի իրենց ցանկությամբ, անխոչնդոտ հայերի երեսը չպետք է տեսնեն ու եթե ի վիճակի լինեն այդ տարածքը կվերցնեն, բայց ինչ հիստերիա էր Նիկոլ Փաշինյանի կողմնակիցների կողմից։ Ինչ կապ ունի անունը ինչա, վերջապես ինչ ստորագրել է, դա է կարևոր, ինչ ուզում է խոսա, դա մեզ ինչ է հետաքրքրում, նույնիսկ ասում էինք, բա ոնց կարող է պատահի չհետաքրքրի։ Մեզ հետաքրքրում է, որ հանկարծ մեր պատին Արարատ լեռան նկարը չկպցնենք, որ թուրքերը չհուզվեն, բայց Ադրբեջանին չի հետաքրքրում, որ իր տարածքում Զանգեզուր չկա։ Այդ աշխարհագրական տերմինը վերաբերում է Հայաստանի տարածքին։ Նույնիսկ չի կարող ասի ճանապարհի իմաստն եմ անունը դրել Զանգեզուրի միջանցք։ Եվ ինչպես տեսնում եք, Նիկոլ Փաշինյանը վրդոված արձագանքում է, թե ինչի նկատի ունի Ալիևը, որ դա ասում է, բա մենք դա էինք ասում։ Բայց նաև ինչի համար ենք հատուկ ընդգծում, որովհետև Ալիևի այդ ստորագրած փաստաթղթի արդյունքում Նիկոլ Փաշինյանն եկել ու ասում է, ես խաղաղություն եմ բերել, հանգստացեք, հանգիստ նստեք տեղներդ, վերջ խաղաղությունը բերած, ասում ենք դու ոնց ես հավատում Ալիևին, ինչից ելնելով ես հավատում։ Եթե իրան պետքա ժամանակ շահի, եթե իրան պետքա նորից զինվի, եթե պետքա որ Հայաստանը չզինվի, որովհետև խաղաղություն է բերված։ Որն է դրա երաշխիքը, եթե այդ փաստաթղթով անվտանգության երաշխիքները չկան, ու այդ փաստաթուղթը ստորագրված չէ, այլ ընդհանրապես նախաստորագրված է։ Ստորագրելու համար էլ մեզանից պայման է դրված, որ մենք դա պետք է կատարենք։ Ինչ էին հակադարձում։ Ասել ենք այսօր խաղաղությունը բերել ենք, վերջ։ Հիմա հավատանք այդ նույն Ալիևին, որը որ ընդհանրապես նույնիսկ Տրամպի անունը ստացած ուղու հետ կապված, ինքը անհարգալի ձևով անգամ ՄԱԿ-ի ամբիոնից Ամերիկայում հանդես գալով նորից ասում է Զանգեզուրի միջանցք,
այսինքն որ տես Տրամպի անունը դրել եք չեք դրել չի հետաքրքրում, բայց դա մեզ պետք է չհետաքրքրի, որ Ալիևին չի հետաքրքրում։ Իսկ հիմա Նիկոլ Փաշինյանը բողոքում է, բա մենք բողոքում ենք Նիկոլ Փաշինյան, քեզանից դու ումից ես բողոքում Ալիևից, բա մեզ ասում էր որ վերջ Ալիևի այդ պայմանավորվածությունը ձեզ բավարար չի, Տրամպի երաշխիքը բավարար չի, ասում ենք Տրամպը երաշխիք չի տվել անվտանգային։ Նա ընդամենը վկա եղեց ձեր ստորագրած փաստաթղթի։ Ու եթե նույնիսկ Տրամպը երաշխիք տված լինի, Տրամպը խնդրեց, ասես կխոսեմ 23 կալանավորներին բաց կթողի Ադրբեջանը, ինչպես տեսակ ոչ մի բան էլ չեղավ։ Դրանից բացի Ադրբեջանը հայտարարեց, ով մեր մոտ նստած է օրենք է խախտել։ Մենք մնացածին բաց ենք թողել։ Այս էլ Տրամպի խոսքը, որը հրապարակային էր, ինչ է։ Ու բացի դրանից, ասում եք Տրամպի անունը որը լինի, դա ներդրումներին կաջակցի, այս կլինի, այն կլինի, պատկերացնում եք Ամերիկայի նախագահի անունն է։ Ամերիկայի նախագահի անունն է, ու Ադրբեջանից ոչ մեկը չի հարգում այդ Ամերիկայի նախագահի անունն ու Ամերիկայի նախագահին։ Բա մենք ինչի՞ պիտի դրա մեջ վտանգ չտեսնենք։ Հիմա որ Նիկոլ Փաշինյանը խոսում է, ասում Ալիևը չի պաշտպանում իր խոսքը։ Բա մենք քեզ ենք ասում, բա դու նրա հետ կնքած մեծ թուղթ ես ստորագրել առանց երաշխիքների, արդեն եկել ես այդտեղ արդեն խաղաղության գործընթաց ես սկսել։ Արդեն նախընտրական ելույթներ ես ունենում, ես ձեզ խաղաղություն բերեցի։ Բա այդ էինք ասում, որ ինչ ես հավատում Ալիևին։ Ի՞նչն է պատճառը, ինչ եք պայմանավորվել, որ տես լավ հավատում ես։ Այդ հիմա շարունակությունը։ Օգոստոսի 8-ի փաստաթղթերում մենք հստակ բովանդակություն եւ խոսույթ ենք համաձայնեցրել, եւ այդ համաձայնություններին հավատարմությունը որևէ կերպ կասկածի տակ դնել նիմ նշած եւ կամ այս ամբիոնից հնչեցված այդ խոսույթներով հասկանալի չէ։ Այսինքն նույնիսկ Փաշինյանը խոստովանում է, որ Ալիևը երբ որ ասում է Զանգեզուրի միջանցք, Հայաստանում դա անցալվում է որպես տարածքային պահանջ։ Բա ով էր ասում, որ փոխադարձաբար ճանաչել ենք տարածքները, տարածքային ամբողջականությունը։ Եթե դա այդպես է, բան չես հիմա հուզվե, որ Ալիևը դա որ ասում է, Հայաստանում գլխի կընկնեն, որ մի բան են չի։ Այդ խոսույթները խաղաղության նկատմամբ մարդկանց հավատը չեն մեծացնում եւ խաղաղության մթնոլորտից եւ բարձրագույն մակարդակով ձեռք բերված պայմանավորվածություններից չեն բխում։ Բա խաղաղությունը արդեն չէր եկե 100 տարով։ Ինչ է նշանակում, որ Ալիևի այդ խոսույթը հավատը չի մեծացել, խաղաղությանը կարող ենք չհավատալ։ Հա? Այդ պայմանավորվածություններից չի բխում, այսինքն չի հարգվում պայմանավորվածությունները։ Բա 100 տարի չի անցել, ժողովուրդ ջան։ Բայց էինք ասում։ Ու ասում ենք կլինի մի բան դուրդ գա։ Եկել է դուրս։ Բա ինչի՞ չա բացատրում։ Այն ինչ որ մենք բացատրում էինք օգոստոսի 8-ից այս կողմ։ Բայց ինքը դա պետք է աներ եւ հայ հասարակությանը չպետք է փորձեր թյուրիմացության մեջ գցեր։ Համառորեն Ադրբեջանը այնքան դա ասեց, որ ստիպված եղավ մեկ անգամ եւս Նիկոլ Փաշինյանը անդրադառնա եւ ցույց տա, որ դուք տարածքային պահանջ եք ներկայացնում եւ դա մեզ մտահոգում է։ Բա մեզ էլ է մտահոգում, բա վարչապետը դու ես։ Մենք հարցը բարձրացնում ենք։ Դու լուծողն ես, որ մեզ ասում ես հերիքա հանգստացեք։ Ադրբեջանի նախագահը տարբեր ամբիոններից խոսում է Հայաստանի իբր կապիտուլյացիայի մասին, սա էլ մյուս կետն է։ Ճիշտն ասած չեմ հասկանում, որն է ահռելի պոզիտիվ բովանդակության արկայության պայմաններում, որը ձեռք է բերվել համատեղ դժվարին ջանքերով, օբյեկտիվ իրականության հետ կապ չունեցող ագրեսիվ ենթատեքստերի հոլովումը։ Միթե խաղաղությունը բավարար բերկրանք եւ բավարարվածություն չի պատճառում, ինձ օրինակ պատճառում է։ Եկես ինչի պիտի չպատճառի որ։ Հույս ունես, որ նորից պետք է ընտրվես։ Ենթադրենք մի քիչ էլ Հայաստանի տարածքից տվել ես, Արցախից էլ հրաժարվել ես, Արևմտյան Հայաստանից էլ ես հրաժարվել, Արարատից էլ ես հրաժարվել, բայց Աթոռից էլ չես հրաժարվել։ Ինչի պետք է քեզ բերկրանք չպատճառի, որ այդ ուղեղով շարունակելու ես մնաս 4.500 տարվա քաղաքակրթություն ունեցող Հայաստանի վարչապետ։ Բա երջանկությունից գիտենք, որ մութներն էլ պարես գալի, այդ մի հոնորություն չի։ Ադրբեջանին ինչի՞ չի այդ բերկրանքը, նա ավելին է ուզում, պարզ չի։ Այդ ո՞նց է որ մեզ պարզա, քեզ պարզ։ Քեզ էլ է պարզ։ Ուղղակի միջի իր խոստովանում ստիպված է, իսկ հիմա հարց է ծագում։
Ինչի է Ադրբեջանի նախագահը օգտագործում կապիտուլյացիա բառը տարբեր ամբիոններից։ Չգիտես։ Բա Հայաստանը կռվել է 44-օրյա պատերազմում։ Հայաստանը իհարկե մասնակցել է, բայց Հայաստանը պատերազմ է հայտարարել Ադրբեջանին, Ադրբեջանը պատերազմ է հայտարարել Հայաստանին, բա մենք ում հետ ենք խաղաղության պայմանագիր ստորագրում։ Եթե կանգնում ես ասում ես, որ ինչ գործ ունի Հայաստանի զորքը Արցախում, Ադրբեջանի տարածքում, բայց դու 18 թվականին դառնալով վարչապետ 20 թվականին այդ զորքը կռվի մեջ ես մտցրել, բայց մեղադրում ես նախորդներին, թե ինչ է եկել զորքը տարել, բա դու ինչի՞ չէ 2 տարում հետ բերում։ Ու դրանից հետո, երբ որ գնում խաղաղության պայմանագիր ես ուզում ստորագրես, ում հետ խաղաղության, ընդունում ես, որ մենք կռվի մեջ էինք ու անընդհատ ասում է, բա մենք պարտվել ենք, բա պարզա որպեսզի զիջումների գնանք, բայց մենք ենք կռվել, դե որոշ է ով է կռվել, բա եթե դու գնաս խաղաղության պայմանագիր կստորագրես, եթե դու պատերազմի մեջ չես եղել այդ պետության հետ, պարզա ինքն էլ պետք է ասի պարտվել ես, ուրեմն կապիտուլյանտ ես, ինչ կա չհասկանալու։ Այո, նա քեզ կապիտուլյանտ է համարում, ասում է պատերազմնել եմ հաղթել, խաղաղությունն էլ եմ հաղթել։ Պատերազմնել եմ պարտադրել, խաղաղությունն էլ եմ պարտադրում, որովհետև Հայաստանի վարչապետը Նիկոլ Փաշինյանն է։ Հիմա Ալիևին համոզում ես, ասում ես մի ասի էլի կապիտուլյանտ, հա։ Դու ես ընդունել, որ պատերազմ ես մտել ու պարտվել ես։ Դու ես ասել, որ պետք է պարտվեինք, որ հանձնեինք։ Բա որ չպարտվեինք, ոնց կարայինք հանձնեինք, հո չէինք գնալու նոր տարածք վերցնենք։ Հիմա զարմանում ես, որ քեզ կապիտուլյանտ են ասում։ Միջազգային հանրության ուշադրությունն եմ հրավիրում այն փաստին, որ այսպես կոչված Զանգեզուրի, Միչանսկի եւ այդօրինակ խոսույթները ձեռքբերված պայմանավորվածությունների չեն բխում։ Այսինքն հիմա միջազգային հանրությանն ես դիմում, որ իրանք հասկանան, որ Ալիևը պայմանավորվածությունը խախտել է։ Բա նախորդ անգամ որ ելույթ էր ունենում նույն ամբիոնից ինչ էր ասում, լավ ասենք, որ լավ է, հո չենք եկել ստե բողոքելու։ Հիմա ինչ ես դիմում միջազգային հանրությանը, երկուսով չեք բանակցել։ Երկուսով բանակցելը համարում եք արդյունավետ ֆորմատ։ Ու ասում եք խաղաղությունը այլևս հաստատված է։ Միջազգային հանրությունը դե ինչ կապ ունի։ Հա, հասկացար, որ խնդիր ունես։ Չես կարողանում խաբես ոչ միջազգային հանրությանը, ոչ հայ հանրությանը։ Կապ չունեն համաձայնություններ, ունեն գրգռող եւ նեգատիվ ազդեցություն եւ ընկալում են որպես ինքնիշխան երկրի նկատմամբ տարածքային պահանջ, ի հեճուկս ձեռքբերված եւ հռչակված պայմանավորվածությունների։ Այսինքն ընդունում ես միջազգային հանրությանն ասում ես, որ մեր երկրի նկատմամբ տարածքային պահանջ է ներկայացնում Ադրբեջանը, նեգատիվ ազդեցություն ունենում այդ խաղաղության վրա։ Այսինքն այն, ինչի մասին մենք խոսում ենք, այն, ինչ որ ասում եք, ինչ եք ասում։ Փաշինյանը բոլոր հարցերը լուծել է։ Ադրբեջանի գործընկերոջս առաջարկում եմ կենտրոնանալ ձեռքբերված պայմանավորվածությունները շուտապույտ եւ ճշգրիտ կյանքի կոչելու վրա, ինչի համար էական եւ լեգիտիմ խոսույթների կիրառումը։ Ինչի համար էական է։ Տրամպի ուղի ենթակառուցվածքային նախագծի համար կարևոր է Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանի այսպիսի գոյություն ունեցող երկաթուղու ավտոճանապարհների բացումը, խողովակաշարերի, էլեկտրահաղորդման գծերի, մալուխների զարգացման հեռանկարով։ Ուրախ եմ արձանագրել, որ վերջին տարիներին Հայաստանի եւ Թուրքիայի միջև հաստատված եւ աննախադեպ դրական երկխոսություն։ Նախագահ Էրդողանի հետ իմ հանդիպումները կրում են պարբերական բնույթ, վստահելիության շարունակաբար աճող մակարդակով։ Սա մի ձեռքբերում է, որ ես չափազանց բարձր եմ գնահատում եւ համոզված եմ տեսանելի ապագայում բերելու է դրական արդյունքների։ Այն է Հայաստանի եւ Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման եւ միջպետական սահմանի լիարժեք բացման։ Վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության դիվանագիտական հարաբերությունների աշխարհագրությունը տեսանելիորեն եւ հաճելիորեն ընդլայնվում է։ Հիմա տեսեք, այս կենացը որ խմեց Էրդողանի, բա Էրդողանի հետ պարբերաբար հանդիպումներից է խոսում։ Բա գնացիր Էրդողանի հետ հանդիպեցիր ու ասիր աննախադեպ հանդիպում էր։
Դրա հաջորդ օրը շատ չանցավ։ Հաջորդ օրը 57 երկիր հավաքվեցին նույն Ստամբուլում իսլամական համագործակցության կազմակերպություն եւ դատապարտեցին Հայաստանին, որ այո դու պետք է 150 միլիարդ որպես օկուպանտ փող վճարես Ադրբեջանին։ Այո պետք է 300,000 փախստականները բռնի տեղահանվածները վերադառնան Հայաստանի տարածք եւ Հայաստանը դա պետք է ապահովի։ Իսկ նաեւ ով էր այնտեղ կողմ քվեարկել, ով էր մեզ դատապարտում։ Նույն Էրդողանը չէր դատապարտում, Ալիևը չէր դատապարտում։ Նույն Պաղեստինը, որ ճանաչված պետություն չի, բայց դրա անդամը մեզ չէր դատապարտում, նույն Իրանը, որին մենք սատարում ենք դատապարտում նրա այդ կռվողին։ Բայց սրա մասին խոսենք, այդ ինչ աննախադեպ հարաբերություններ է Էրդողանի ու Փաշինյանի միջև, որ անընդհատ Հայաստանի շահերին դեմ է, կամ ասում են Տրամպի ուղին, որ բացվի, Թուրքիայի դերակատարությունը նվազելու է, բայց քանի որ Ամերիկայից հատուկ բանա գնացը կանգներ ու իդքով ասեց, որ բոլոր հարցերը Հայաստանի ու Ադրբեջանի հետ կապված Թուրքիայի հետ եմ ճշտում, արդեն Փաշինյանը ստիպված եղավ Մոսկվայից լեղապատար գնա եւ պատմի, թե ինչքան կարեւոր է հարաբերությունները Թուրքիայի հետ, որտեղ եթե ասի կարեւոր չի Թուրքիան մեկուսացած է, պետք է ասեն տղա ջան դու ուղեղը թափել է, Ամերիկան Թուրքիայի հետ է ճշտում Հայաստանի հետ հարաբերությունը, դա արդեն հնչեցված է, բոլորը լսել են։ Այդ համար գնացիր մի հատ Էրդողանի հետ կապված մի հատ ասեցիր ինչքան կարևոր է, բայց հարց է ծագում, բայց քեզ չեն ասել, որ ճանապարհը բացվելը պայմանավորված է նրանով, որ դու հարցերդ պետք է լուծես Ադրբեջանի հետ։ Ադրբեջանի պայմանը մինչև չկատարես, ճանապարհը չի բացվելու։ Դա ասել են այն ժամանակ, դա ասել են մինչև վերջերս։ Բա ոնց է այդ հարաբերությունները այդքան լավ է, այդքան կարևոր է, բայց այդ հարաբերությունները առաջ չի գնում, քանի դու Ադրբեջանի պահանջը չես կատարել։ Էլ որտեղ մնաց քո երկխոսությունը կամ երկկողմ հարաբերությունների վստահության մակարդակը։ Վստահության այդ մակարդակը դա է։ 30 տարվա անկախությունից ի վեր Հայաստանի Հանրապետությունը դիվանագիտական հարաբերություններ չուներ Սաուդյան Արաբիայի եւ Պակիստանի հետ։ Ուրախ եմ արձանագրել, որ հիմա արդեն մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ են հաստատվել, երկխոսություն է տեղի ունենում։ Իսկ հիմա նայեք, Հայաստանի Հանրապետության ավանդական կապերը նկատելիորեն զարգանում են, ավանդական կապերը։ Ինչի նկատի ունի Իրանի Իսլամական Հանրապետության եւ Վրաստանի հետ մեր երկխոսությունն ու եղբայրությունն ավելի տեսանելի է դառնում։ Այն որ մենք եղբայր ենք Ռուսաստանի հետ, այդ մենք գիտենք։ Նիկոլ Փաշինյանը մի քանի օր առաջ Պուտինին ասեց. մենք եղբայր ենք Վրաստանի հետ, մենք եղբայր ենք Իրանի հետ։ Դա ասում եմ ՄԱԿ-ի ամբիոնից այն օրը, որ օրը ընդամենը մի քանի ժամվա տարբերությամբ Դոնալդ Տրամփն արդեն ասում էր դրեք խփեք ռուսական ինքնաթիռները, պատասխան հարված հասցրեք, անգամ եթե պետք է թևավոր հրթիռներ կտամ, տամահավկը, որից կապտել են Ռուսաստանում, փորձում են հակադարձել, որ ես ինչ ես անում, բա որ խփես մենք էլ ես կանենք, մենք էլ ենք անենք, որ հրաշալի գիտեն, սկի իրանք դրոնը չեն կարող օդում խփեն, տամահավկը իրանք ընդհանրապես նույնիսկ հազիվ կարող են նկատեն, որ իրանք գլխով անցավ, որևէ ռեակցիա տալ ռուսական հակաօդային պաշտպանության համակարգերը այդ հարցում բացարձակ անզոր է։ Հիմա այդ վիճակում, երբ որ արդեն Տրամփը կանգնում է Եվրոպային ասում է, Ուկրաինային ասում է դու ամբողջ տարածքդ հետ ես բերելու, Ռուսաստանը քանդվում է որպես պետություն ու տնտեսություն։ Նա չի էլ կարողանում առաջ գա, ցույց է տալիս թե գալիս է, բայց իրականում ավելի շատ կորցնում է, այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը պատմում է իր ավանդական հարաբերությունների մասին։ Իրանի հետ կապված սանկցիաները ես կկարդամ, թե ինչ որոշվեց Իրանի նկատմամբ։ Վրաստանը համարում են Վրաստանի հետ կապված հարաբերությունը կտրուկ վերանայել են, որտեղ ասում են դու Ռուսաստանի տիրույթում ես։ Ռուսաստանն էլ մենք ինչպես տեսնում ենք, դիտարկում են որպես թշնամի պետություն։ Ակնհայտ է արդեն։ Ռուսաստանի միակ հովանավորը Տրամփը արդեն ընդգծված ձևով համաեվրոպական քաղաքականություն է տանում։ Նիկոլ Փաշինյանը ինչ է պատմում ՄԱԿ-ի ամբիոնից։ Այսինքն ինքը իսկապես գտնում է, որ ՄԱԿ-ի ամբիոնից որ ասեց,
ամերիկացիք լսեցին, որ եղբայրական հարաբերություններ է Իրանի հետ, շատ դեպքերում մենք կարող ենք ասել, լավ ինչի մենք պետք է պայմանավորենք մեր հարաբերությունները Իրանի հետ, Ամերիկայով կամ մյուսով, հանգիստ նորմալ հարևանը շփվում ենք, բայց պարտադիր է, որ ասես եղբայրություն է, մենք դրա մասին ենք խոսում, տեղ ես գտել ասելու, որ եղբայրություն է, որ հիմա պատրաստում են հաջորդ հարվածին, ու դու եղբայրների ցուցակն ես թվարկում, Իրանի Իսլամական Հանրապետության Վրաստանի հետ եւ այլ եւ այլ։ Այս հարաբերությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ մեր հարաբերություններին զուգահեռ չափազանց կարեւոր են հարավկովկասյան տարածաշրջանը խաղաղ չափազանց կարեւոր կայուն եւ զարգացող միջավայր տեսնելու համար։ Սրանով հող է նախապատրաստում, որ հաջորդ եզրակացությունն անի։ Հիմա այդ ենք կարդում։ Այս իմաստով ուստի էլի Կարևորում եմ նաև 3 գումարած 3 ձևաչափը, որը մեզ համար կարևոր հարթակ է մեր տարածաշրջանի երկրների հետ երկխոսելու եւ Ռուսաստանի Դաշնության հետ մեր ավանդական երկխոսությունը զարգացնելու համար։ Չնայած մենք Ռուսաստանի հետ մշտապես ակտիվ շփումներ ունենք երկկողմ ձևաչափով։ Էս էլ Պուտինի կենաց է, ժողովուրդ ջան։ 3 գումարած 3 ձևաչափը մեզ համար արդյունավետ ձևաչափ է, անգամ Վրաստանը դրան չի մասնակցում, Անդրանիկ նիստից սկսած։ Հերթական 3-ից չի մասնակցել։ Հիմա հաջորդը կամ պետք է Հայաստանում լինի, կամ Ադրբեջանում, որտեղ հերթով եկել են։ Ռուսաստան, Իրան, Թուրքիա, հիմա մեր հերթն է։ Ինչ ձևաչափ է դա, որով մենք ամրագրում ենք Ռուսաստանի դերակատարությունը մեր տարածաշրջանում։ Բա ասում են ինչ-որ Տրամպի հետ մոտենալով Ռուսաստանից հեռացել ենք, այդ հեքիաթը ում համար էին պատմում։ Քանի ժամ է տևում իրանց հեքիաթը, երբ որ պարզաբանում ենք, հետո մարդիկ իրականությունը տեսնում են։ Այսինքն այդ բոլորը պատմեց, որպեսի բացատրի, որ ինչքան կարևոր է Ռուսաստանի դերակատարությունը մեր տարածաշրջանում։ Ժողովուրդ ինքը ինչ էր ասում, Տրամպի ուղին սարքելով անվտանգության խնդիրը լուծում ենք Ամերիկային բերեմ մտցնում ենք ստեղ։ Այսինքն ուզում եք ասեք Ամերիկան Ռուսաստանին պատրաստում է հարվածի ու գալիս է ուսուսի տված, ձեռի տված Հայաստանի տարածքում Ռուսաստանի հետ համագործակցելու է։ Անվտանգային խնդիրը լուծել Ռուսաստանի բազան, Ամերիկայի բազան, Ռուսաստանի սահմանապահները Ամերիկայի հատուկ ջոկատայինները, հա։ Իսկապես Ասենց անհամատեղելին համատեղել ենք Հայաստանի տարածքում, հա։ Իրանն էլ է մերը, Վրաստանն էլ, Թուրքիան, Ադրբեջան, Ռուսաստան, Ամերիկա բոլորը, լուրջ։ Երբ որ դու սա ասում ես ՄԱԿ-ի ամբիոնից, նշանակում է բոլորը հասկանում են, որ քեզ Ամերիկան անվտանգային երաշխիքներ չի տվել։ Որ տված էլ է դու սա չէիր ասի։ Որ տված էլ է դու չէիր գնա Մոսկվայում ատոմային ինչ-որ միջոցառմայակի մասնակցեիր, նոր գայիր ՄԱԿ-ի հոբելյանական 80-ամյակին մասնակցեիր։ Այն էլ լեղապատար գայիր ընկնեիր ընդեղ, որ տեսնեիր դեպքերը զարգանում, որ շատ սխալ է գնում Հայաստանի դեմ։ Այն էլ արդեն հիմնական հանդիպումներն ունեցել են, գնացել ես ում առաջ ես հանդես գալիս։ Վերջերս մենք ռազմավարական գործընկերություն հաստատեցինք Չինաստանի հետ, ակտիվ քաղաքական եւ առևտրատնտեսական հարաբերություններ ունենք Հնդկաստանի հետ։ Հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությունը նոր հորիզոններ է բացում մեր առաջ։ Մենք ակտիվացնում ենք մեր հարաբերությունները Ճապոնիայի, Մոնղոլիայի, Մերձավոր Արևելքի, Կենտրոնական Ասիայի երկրների հետ։ Հասկանում եք, որ սա ընդհանրապես մի հատ բարևել, նկարվել եւ թղթեր փոխանակելն է, որտեղ այդ բոլորի հետ այդ հարաբերությունները Հայաստանի տիրույթում, որ դու դնես զարգացնես, ուղղակի դա անհնարին է։ Որտեղ քո տնտեսությունը այդպիսի ծավալներ չունեն ու այդպիսի բազմապրոֆիլ համագործակցության հնարավորություններ չունեն։ Իսկ անվտանգային առումով ընդհանրապես թեմա չկա քննարկելու, որ կարող է դրանք համատեղել։ Իսկ հիմա շարունակությունը նայեք, հիմա էլ բացատրում է, որ իրա վրա հույս չդնենք։
Այս տարի մարտին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն ընդունեց Եվրոպական միությանը Հայաստանի անդամակցության գործընթաց սկսելու մասին օրենքը, որը շատ մեծ նշանակություն ունի մեր օրակարգի համար։ Այս օրենքը ոչ միայն Եվրոպական միության հետ մեր աննախադեպ բարձր մակարդակի հարաբերությունների արտահայտություն է, այլև ուղիղ վկայություն ժողովրդավարական արժեքներին մեր նվիրվածության։ Շատերը հարցնում են, թե երբ Հայաստանը կդառնա Եվրամիության անդամ եւ որքանով է դա իրատեսական։ Նախ մենք 4 հարևաններից մեր 4 հարևաններից երկուսը Եվրամիության անդամակցության տեխնատու երկիր են եւ հետո Եվրամիության անդամ դառնալու գործընթաց սկսելու մասին օրենքը մեզ համար նախ եւ առաջ ժողովրդավարական բարեփոխումները հետեւողականորեն շարունակելու խթան է։ Մենք ուզում ենք ինստիտուցիոնալ եւ բովանդակային առումով համապատասխան լինել Եվրամիության ստանդարտներին։ Առանց այդ ստանդարտներին համապատասխանության հնարավոր չէ Եվրամիության անդամ դառնալ։ Եվ հետեւաբար, երբ Հայաստանն օբյեկտիվորեն համապատասխանի Եվրամիության ստանդարտներին, այս կետից ունենք երկու ճանապարհ։ Մեզ կամ կընդունեն Եվրամիության անդամ կամ չեն ընդունի։ Եթե կընդունեն, լավ, եթե չեն ընդունի, մենք լուծած կլինենք մեր առաջ դրված մի կարևորագույն խնդիր։ Հայաստանը կլինի ժամանակակից առաջավոր ստանդարտներին համապատասխանող երկիր։ Եվրամիության ստանդարտներին համապատասխանելու մեր ձգտումը ոչ թե աշխարհաքաղաքական, այլ ժողովրդավարական ընտրության հարց է, որովհետև 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած ժողովրդավարական ոչ բռնի թավշահեղափոխությունից ի վեր ժողովրդավարությունը, օրենքի գերակայությունը, մարդու իրավունքները, անկախ դատական համակարգը մեր կողմից որդեգրված են որպես ռազմավարություն։ Այսինքն ինքը այդ ամբողջ առաջավոր բաներն ասում է կա Եվրոպայում, մենք ուզում ենք եվրոպական ստանդարտ ունենանք, որովհետև դա չկա ԵԱՏՄ-ում, դա չկա ՀԱՊԿ-ում, կա Եվրոպայում։ Բայց այդ ստանդարտին հենց հասնենք ու կորոշենք գնում ենք առաջ, թե չէ, նույնիսկ եթե չգնանք, բռնապետների ակումբի անդամ ելնելով կլինենք եվրոպական ստանդարտի ժողովրդավար պետություն։ Ով է դրան հավատում։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ինքը իր ասացին հավատում է։ Ես դրա համար ստիպված եղա այս վերջերս մի հատ էլ օրինակ բերեմ, չնայած ասում եմ չես կարող գնաս Շանհայ, հասնես Բրյուսել։ Շատ հեռու է ստացվում մի տեսակ։ Դու անընդհատ խորանում ես ԵԱՏՄ-ի մեջ, դու չես կարող գնալ Եվրոպա, դու չես մոտենա այն գծին, որ դառնա ճամփաբաժան կամ ես կողմ ենք, կամ են կողմ ենք, չի լինելու դա։ Դրա համար ստիպված եղա մի օրինակ էլ բերել։ Եվրամիության տնտեսությունը եւ քաղաքական մակարդակը ու ԵԱՏՄ-ի մոտարապես իր արագությամբ, իր հզորությամբ ու կարողությամբ համարժեք է, որ մեկը լինի ավտոբուս, մեկը լինի ինքնաթիռ։ Հիմա դու ԵԱՏՄ-ի անդամ ես, նստած ես ավտոբուսում։ Ինչքան էլ այդ ավտոբուսը արագ քշի, ինչքան էլ տյունինգ անես գեղեցիկ 21-րդ դարի մոդելին համապատասխան ավտոբուս անեսի փրթե որ արտաքինից երևա, նստատեղերը գեղեցիկ ձևով կարգի բերես։ Ինչ որ հայկական ճարպկությամբ ուզենաս գնաս լավ տեղ նստես, մեկա դու շարժվում ես ավտոբուսի արագությամբ։ Իսկ եթե դու նույնիսկ լինես ինքնաթիռի մեջ, ամենավերջին նստած տեղին, մի կերպ խցկված նույնիսկ նստած լինես, ոչ թե բիզնես կլասում, ոչ թե հարմար տեղեր, որտեղ նաև սրահում կա երկրորդ մեծ սրահում, այլ թեկուզ ամենավերջի տեղը նստած լինես, միևնույնն է դու թռնում ես ինքնաթիռի արագությամբ։ Ու երբեք ավտոբուսը այնպիսի արագություն չի հավաքի, որ գա հասնի ինքնաթիռին, որպեսի դու որոշես, հիմա նստում ես ինքնաթիռ, թե շարունակում ես ավտոբուսով առաջ գնալ։ Չի լինելու դա։ Եվրոպան անընդհատ առաջ է գնալու, ու դու երբեք ինչ որ քայլեր առաջ գնալով, երբեք չես հասնի այն մակարդակին, որ դա լինի այն ճամփաբաժանը, որ դու որոշում կայացնես։ Այդ հեքիաթը միայն նրա համար է, որպեսի բացատրես, որ ժողովուրդ ջան, մի անհանգստացեք, մենք Եվրոպա չենք գնում, բայց Եվրոպայի մոդելի պետություն ենք սարքում։ Դու չես կարող լինել Լուկաշենկոյի ընկերը, Պուտինի ընկերը ու Եվրոպայի մոդելի պետություն սարքես։ Դա անհնարին է, որովհետև ամեն օր դու խորանում ես իրանց հետ հարաբերություններում։ Ամեն օր դա չես կարող անել։ Իսկ ինչ վերաբերում է 2018 թվականին տեղի ունեցած ոչ բռնի թավշա հեղափոխությունից, դա էլ արդեն անիմաստ է ասել, որովհետև հեղափոխություն չի եղել։ Դա ընդամենը վերջերս Նիկոլ Փաշինյանը ինքը խոստովանեց։ Ասեց ինչ հեղափոխություն, մինչև 2023 թվականը մենք շարունակում էինք մնալ Ռուսաստանի ֆորպոստ։
մինչև Արցախը չհանձնեցինք, չազատագրվեցինք։ Հարց. ով քեզ դրեց ֆորպոստի կառավարիչ։ Պուտինը։ Բա ինչ հեղափոխություն։ Թե դու Պուտինին դեմ գնացիր, Հայաստանը հանեցիր Պուտինի ազդեցությունից, բայց դու ասես չենք հանել 18 թվին, 23 թվին է դուս եկել Արցախը հանձնելուց հետո։ Այսինքն եթե Հայաստանը շարունակել է մնալ ֆորպոստ, քեզով դարձրեց ֆորպոստի կառավարիչ Պուտինը, բա ինչ հեղափոխության մասին ես խոսում։ Այն ժամանակ խոսել ես, հասկացանք։ Բա հիմա դու ես խոստովանել, չէ՞ ազգային ժողովի ամբիոնից։ Դու ես խոստովանում ասուլիսի ժամանակ, որ մենք եթե Արցախը չհանձնեինք, չէինք անկախանալ Ռուսաստանից։ Ու հարց է ծագում։ Ռուսաստանից անկախանալու համար մեզ պետք էր 4000 զոհ, որից հետո դառնայինք Ռուսաստանի հետ աղբեր։ Ասում ես այդ զոհերը տվեցինք, որ անկախանանք։ Ասում ենք հիմա անկախ ես, հա, արունա թափվել ու անկախացել ես։ Ասում հա, բայց Ռուսաստանի հետ մենք աղբեր ենք։ Բայց ինչի էր արունը թափում, եթե շարունակելու էր Ռուսաստանի հետ աղբեր մնալ։ Ու մեկ էլ անկախ դատական համակարգից է խոսում, որ որդեգրած են։ Ես են անկախ դատական համակարգն է, որ ասում էր գնացեք դատարանի դռները փակեք, որ ասում էր այդ որ դատավորը կարա իմ ասածը չանի։ Այդ դատական համակարգի մասին է խոսքը։ Դա ամոթ է էլի ժողովուրդ։ Ու երբ որ ես ասում եմ, որ մեկ-մեկ լնում է ինձ ասում են կոշտեկ կպնում էլի Փաշինյանին, ինչա փոխվել։ Ես ասում եմ փոխվել է այն, ինչ որ ինքը ամբիոնից ասել է, որ այդ երեխաներին տանեինք, սպանեինք, որպեսզի կարողանայինք հողերը հանձնենք, թե ով կթողեր առանց պատերազմի հանձնեինք։ Իբր թե դա բացատրում է, որ անկախացել ենք Ռուսաստանից, դե պարզ է Ռուսաստանից չես անկախացել։ Բայց այդ դեպքում հարց։ Բայց ես ուզում եմ իմանամ, բա ձեր մոտ ինչի բան չի փոխվել այդ հայտարարությունից հետո։ Ինձ եք մեղադրում, որի մոտ փոխվել է։ Բայց ձեր մոտ ինչի չի փոխվել, եթե մարդը կանգնում ասում է, ես տարել եմ նպատակային սպանել եմ, եթե դա չանեի, ես չէի կարող Արցախը հանձնել։ Բա հետո բա դուք ինչի չեք փոխվել։ Դուք չգիտեք ինքը դա ինչի համար է ասում։ Ինքը հիմա մահու կենաց կռիվա տալու, որ 26 թվին նորից ընտրվի։ Իրան պետք են մահապարտներ։ Իրան պետք են, որ ինքը ասի ես մարդասպանեմ, բայց դուք իրան արդարացնեք։ Իսկ դա նշանակում է, որ դուք իմանաք, եթե հանկարծ Փաշինյանը չընտրվեց, մենք պրոբլեմ կունենանք, մեզանից հաշիվ է պահանջելու հասարակությունը։ Ուրեմն ամեն ինչ պետք է անենք, պաշտպանելով Փաշինյանին, պաշտպանում ենք մեզ։ Այո, ինքը ուզում է, որ կոնկրետ նպատակային մահապարտներ հավաքի հիմա, որովհետև մարդիկ են մտնում են իր ցուցակ, մեկ էլ տեսնում ես ինչ որ ժամանակ չեն ցանկանում կեղտոտվեն, թողում դուս են գալի։ Փաշինյանն ասում է ոչ, ի սկզբանե այդ երեխեքի արունը քսի ձեռքերիդ վրա, որ նոր ես քեզ մտցնեմ իմ կազմ։ Կապ չունի կմտցնեմ որպես падգամավորի ցուցակ, թե կմտցնեմ որպես սազանդար, որ դու կդնես ուղակի Փաշինյանի գովքը կանես։ Ցանկացած սազանդար կամ ցանկացած մարդ, ով Նիկոլ Փաշինյանի ընտրվել է արդարացնում է, նա ասում է դու պետք է իմանաս, որ դու մարդասպանին աջակցող ես։ Վաղը պատասխան ես տալու։ Այո, նա ուղղակի հստակ ճամփաբաժան է քաշում։ Ով իրան պաշտպանեց, նա պետք է իմանա, որ ինքը պաշտպանում է մարդասպանի։ Ուրեմն պետք է իմանա, որ Աստված չանի այդ մարդասպանը չվերընտրվի, ինքը խնդիր է ունենալու։ Այսինքն ինքը ձեզ մեղսակից հասարակում բարդ բան է դա հասկանալու համար։ Ունեն չէ, որ ինքը հերքում է, որ տենց բան չի եղել։ Ինքը հատուկ նպատակային չի տարել սպանելու։ Չի հերքում, մարդը պարզ ասում է, արել եմ դա սրա համար։ Ժողովրդավարական ոլորտում մեր ունեցած ձեռքբերումներն առավել ինստիտուցիոնալ ու ժողովրդամետ դարձնելու համար առաջիկայում մենք մտադիր ենք անել հաջորդ քայլը։ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում ժողովրդի մանդատը ևս մեկ անգամ ստանալուց հետո կնախաձեռնենք համաժողովրդավարական հանրաքվե նոր սահմանադրություն ընդունելու համար, որի արդյունքում իշխանության բոլոր ճյուղերը եւ երկրում հաստատված իրավակարգն ու օրգանական կապով կկապվեն սահմանադիրի հետ, այսինքն ժողովրդի հետ, Հայաստանի պետականությունը դարձնելով հարատև ու ժողովրդակենտրոն։ Սա էլ ինքը ասել 4 իշխանության տավտալոգիան էլ միացրեց, մենակ 4 իշխանության ներողություն, 4 հանրապետության
որպեսզի արդարացնի այդ սահմանադրությունը Ալիևի պահանջով չենք փոխում։ Մենք փոխում ենք, որովհետև հայտարարում ենք 4-րդ հանրապետություն։ Արդյունքում մենք գիտենք ինչի համար է փոխում, մի բարդ բան չի։ Ու հիմա ինչ է ասում, ամփոփում է։ Հույս ունեմ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 87-րդ նստաշրջանում զեկուցած կլինեն, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագիրն առնվազն ստորագրված է։ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը բացված, Թրիպի ուղի նախագծի ներդրումային ծրագրի մի մեծ հատված արդեն իսկ իրականացված։ Ամենակարևորը, որ սա լինելու է աշնանային նստաշրջանում, այսինքն ինքը հույս ունի, որ ինքը պետք է հունիսին ընտրվի, որպեսզի աշնանային նստաշրջանում ինքը այս ամեն ինչի մասին ներկայացնի։ Դե դրա համար ժողովուրդ ջան, եզրակացություն էլ արեք դուք։ Ուզում եք, որ ինքը 81-րդ նստաշրջանում Հայաստանը ինքը ներկայացնի, թե չէ։ Մարդը պարզ ասում է, ամեն ինչ անելու են, որ ես լեմ, էլ ոնց ասի, որ հասկանաք։ Իսկ հիմա տեսեք, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները հատուկ պատասխանատվություն են կրում համաշխարհային իրավիճակի համար, մարդկությանը նոր պատերազմի մեջ ներքաշող ռիսկերից խուսափելու համար։ Ռուսաստանի Դաշնության նոր նախաձեռնությունը, որը նախագահ Վլադիմիր Պուտինը ներկայացրել է սեպտեմբերի 22-ին 2026 թվականի փետրվարի 5-ին լրանալուց հետո 1 տարի ժամկետով Ռուսաստանի Դաշնության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև ռազմավարական հարձակողական զենքի հետագա կրճատման եւ սահմանափակման միջոցառումների մասին պայմանագրի կենտրոնական քանակական սահմանափակումներին հավատարիմ մնալու պատրաստակամության վերաբերյալ նպատակ ունի նպաստել ռազմավարական կայունության պահպանմանը։ Միայն այդ պայմանով, որ Միացյալ Նահանգները գործի նմանատիպ ձևով եւ չձեռնարկի քայլեր, որոնք խախտում են զսպման ներուժի արկա հավասարակշռություն, ասել է Լավրովը։ Լավրովը ուղղակի մոռացել է, որ 94 թվականի դեկտեմբերի 5-ին, երբ որ Բուդապեշտի մեմորանդումը ստորագրվեց եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ ստորագրեց, այդ ժամանակ անվտանգության հարց լուծեիք։ Հիմա ասես պարտավորվածություն ունենք մենք ու Ամերիկան, բայց վաղ էլ ունեիք Ուկրաինայի հանդեպ։ Լա Մեծ Բրիտանիան էլ միացել էր։ Լա Ֆրանսիան էլ որոշում կայացրեց ու միացավ։ Ֆրանսուଆ Միտերանը, Ֆրանսիայի նախագահը։ Դա մի օր առաջ էլ Չինաստանը միացավ որպես միջուկային տերություն։ Զյանձեմինը, Չինաստանի նախագահ։ Ամսի 4-ին ինքը նամակ ուղարկեց, ամսի 5-ին դա կայացեց։ Ձեզ ասեց, ես նույնպես միանում եմ դրան։ Բանեիք։ Հիմա նոր ես հիշե, որ պարտավորություններ ունեք։ Բա պարտավորությունը հարգեիր։ Հիմա մտածում ես, որ Ամերիկան չզարգացնի հարգի սահմանափակում, էլ չես դիմանում, ճղվում ես մեջիցդ, որ ռազմական ծախսերն ավելացնես։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն հայտարարել է, որ Ուկրաինայում պատերազմը կավարտվի ոչ թե մեկ կողմի հաղթանակով, այլ բանակցություններով։ Ռյուտեի խոսքով Պուտինը ցանկանում է ամեն ինչ, բայց գիտի, որ չի կարող դրան հասնել։ Զելենսկին պետք է վստահ լինի Ուկրաինայի պաշտպանության մեջ ցանկացած խաղաղության համաձայնագրից կամ հրադադարից հետո։ Այս է խնդիրը, որ հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ ՆԱՏՕ-ն էլ ընդգծված ձևով Ռուսաստանի դեմ քայլեր են անում։ Ու պետք չի հանկարծ միամիտն էլ կարծել, որ Չինաստանը Ռուսաստանի հետ բարեկամ է։ Չինաստանը կյանքում Ռուսաստանին առաջավոր տեխնոլոգիայով չի օգնելու։ Չինաստանը ուղղակի Ռուսաստանին կթում է։ Լավ էժան հանքահունքային ռեսուրսներ ստանում, տարածքներ վարձակալում երկարաժամկետ, գործարաններ վերցնում, քաղաք կազմավորող գործարաններ, որ այդ ամբողջ քաղաքը ապրել է ու աշխատել է այդ գործարանում։ Այդ գործարանով է կախված եղել իրենց կյանքը։ Չի աշխատում այդ գործարանը, քաղաք չկա։ Բայց գալի վերցնում, ասում է ոչ մի տեղացի չի աշխատելու։ Բոլորին Չինաստանից են բերում, բա ոնց կլինի։ Ասում կարող եք դուք աշխատացնեիք, չէ, ես եկա իմ մարդկանց եմ բերելու։ Այդ մարդիկ վաղը քաղաքացիություն են ստանալու ու քվեարկեն ու Ռուսաստանը իշխանություն փոխեն։ Դառնալու է Ռուսաստանը Չինաստան, կարող է պարզ չի, որ այդ հսկայական տարածքները մի քանի անգամ գերազանցող, քան իրանք Ուկրաինայից օկուպացրել են, այդ տարածքները որ տալիս է չինացիները 100 միլիոնավոր գալու են լցվեն այդտեղ։ Նորություն է դա։ Ու Չինաստանը ինչի առաջավոր տեխնոլոգիա չի տալու, որտեղ Չինաստանը այդքան հիմար չի, որ դա անի։ Խորհրդային միությունը Չինաստանին օգնեց մի հատ հետամնաց երկրի, բացի միջուկային տերություն սարքելը, լա նրա տնտեսությանը ինչքան օգնեց։ Հիմա Չինաստանը դարձավ իր թիվ 1 մրցակիցը։
Չինաստանը հո ախմախ չի, որ հիմա ինքը Ռուսաստանին օգնի, դարձնի իր մրցակից։ Չինաստանը Ռուսաստանին ուղղակի ծնկի բերելու տարբերակով է գնում։ Հարաբերությունը այնպես պայի, որ կարողանա ինքը դրանից օգտվել, բայց երբեք չի փոխարինելու առաջավոր տեխնոլոգիան արևմտյանը չինականով, չի անելու դա։ Եթե նույնիսկ ներդրումներ անի։ ՄԱԿ-ը վերականգնել է Իրանի նկատմամբ զենքի էմբարգոն եւ այլ պատժամիջոցներ եվրոպական առանցքային տերությունների նախաձեռնած գործընթացից հետո։ Այս է այն նույն Իրանն է, որի հետ եղբայրությունից էր խոսում Նիկոլ Փաշինյանը։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Գերմանիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նախաձեռնել էին Իրանի նկատմամբ պատժամիջոցների վերականգնումը, երկրին մեղադրելով միջուկային ռումբի մշտական դադարեցմանն ուղղված համաձայնագիրը խախտելու մեջ։ Դրան իհարկե արձագանքել են նաև Աբաս Արաղչին, արտգործնախարարը, որը որ նաև ինչ ասել, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում ելույթի ժամանակ ես պատմեցի այն մասին, թե ինչպես Միացյալ Նահանգները դավաճանել է դիվանագիտությունը, SAR-ը, եվրոպական երկրները եւ այլ եւ այլ։ Բացի դրանից, մի հատ Ռուսաստանի արտգործնախարարն ինչ ասում, նշել է, որ Արևմուտքը մերժել է Իրանի միջուկային ծրագրի վերաբերյալ համաձայնագրի երկարացումը։ Ռուսաստանն անընդունելի եւ անօրինական է համարում Արևմուտքի փորձերը վերականգնելու Իրանի դեմ պատժամիջոցները։ Սա էլ Ռուսաստանի վերաբերմունքը Իրանի նկատմամբ։ Այս այն ախպերությունն է, որի մասին Փաշինյանը խոսում էր։ Իսկ Իրանի նախագահ Մասուդ Փեզերշյանն էլ հայտարարել է, ԱՄՆ-ը առաջարկել է 3 ամսով հետաձգել այդ պատժամիջոցները, բայց պայմանով, որ հարստացված ուրանը տա։ Իսկ ինչ է ասում ինքը։ Ամերիկացիները ցանկանում են, որ մենք հանձնենք մեր ամբողջ հարստացված ուրանը, իսկ փոխարենը նրանք ընդամենը 3 ամիս ժամանակ կտան։ Հնարավոր որ մի քանի ամիս անց Վաշինգտոնը կրկին փորձի կիրառել արագ արձագանքման մեխանիզմը, որը նախատեսվում է ՄԱԿ-ի պատժամիջոցների վերականգնումը Իրանի դեմ եւ նոր պահանջներ դնի։ Եթե պետք է ընդունել անընդունելի պայմանները, թե դիմակայել Snapback-ին, այսինքն այդ պատժամիջոցների ծրագիրը, ապա ավելի լավ է երկրորդը, այսինքն դիմադրել, նշում է Իրանի նախագահը։ Իրանը հիմա պատրաստվում է արևմուտքի հետ առճակատման, եվրոպական եռյակ, եթե ասում ենք իմացեք, որ նաև եվրոպական բոլոր երկրները, որտեղ Եվրամիության առանցքային դերակատար Գերմանիան ու Ֆրանսիան են, եւ մեկ է Մեծ Բրիտանիա, որը Եվրամիության անդամ չի, եւ մեկ է Միացյալ Նահանգները, ինքը պատրաստ է առճակատման Եվ մեկ էլ այս պարագայը մեր համար ախպերություն է այդ բոլոր երկրները։ Հիմա դուք հասկանում եք մեզ ինչի մեջ են ներքաշում ժողովուրդ ջան։ Եվ մեկ էլ ասում են, որ ընդհանրապես նույնիսկ Ալիևը իր խոսքին տես չի, ամենապարզ, ամենապրիմիտիվ հարցում, որ նույնիսկ Տրամպի անունին տես չի։ Իսկ մենք դրա վրա կառուցել ենք մեր անվտանգության ամբողջ համակարգը։ Հիմա դուք հասկանում եք, այս մարդը գնում է ընտրության, ինչով է գնում ընտրության եւ դրա դեմը առնելու ինչ տարբերակ պետքա մտածել։ Դե ինչ այսօր այսքանը, եթե հավանեցիք սեղմեք լայք կոճակը, բաժանորդագրվեք Էդվարդ Անտենյան YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, գրեք մեկնաբանություններ, գրեք հարցեր, դիտեք եւ դատեք ինքներդ։ Շնորհակալություն։